Jean-Claude Van Damme 50 միլիոն եւ 3 Nissan Kicks ավտոմեքենա Vivaro Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, հույս ունեմ լավ եք եւ այսօր ես ուզում եմ անդրադառնալ կորոնավիրուսի հետ կապված մի շարք հարցերի, որովհետեւ կորոնավիրուսի հետ կապված քննարկումներին հետևելով գալիս եմ այնպիսի եզրակացության, որ խնդրի խնդրի հետ կապված մի շարք նրբություններ եւ կոնտեքստներ, որոնք իրականում շատ չափազանց կարեւոր են այս խնդիրը ընդհանուր հասկանալու համար մեր հանրության կողմից այնքան էլ լավ արձանագրված չեն։ Այս ժամին շաբաթ օրով այսքան արդյուն մարդ կա, շատ հետաքրքիր է։ Ուրեմն ես նախ ուզում եմ ասել, ինչ որ հիմա կասեմ, իմ ասածը ամբողջական է, խնդրում եմ որևէ պարագայում, որևէ նպատակով իմ վերցրածից մի հատված առանձին, իմ ասածից մի հատված առանձին չվերցնել, չմեկնաբանել եւ դրա այդ մի ասածի հիման վրա չանել եզրակացություն եւ հետեւություն, որովհետեւ ասվածը ամբողջական է եւ չեմ խոստանում, որ այս ուղիղ եթերը կլինի կարճ, որովհետեւ պետքա ասելիքը ասվի հանգիստ, ամբողջական, որպեսզի ընկալվի ճիշտ։ Առաջինը Էլի հիշեք, որ իմ ասածից ոչ մի բան առանձին, ոչ մի նախադասություն առանձին պետք է չվերցրեք։ Այս ասելիքը ամբողջական է, այսինքն մի կտոր հանեցինք, ամբողջ ասելիքի տրամաբանությունը եւ իմաստը փոխվում է եւ ես դրա հետ համաձայն չեմ։ Գիտեք, որ մենք մեր ընտանիքը կորոնավիրուսով վարակվել է։ Եվ ինչ եմ ես մտածում, եւ ինչ ենք մտածում։ Մենք որ քննարկում ենք, մենք ասում ենք, երբ մենք արդեն հաղթահարենք կորոնավիրուսը, այսինքն առողջանանք, այսինքն տեստ անենք եւ տեստը լինի բացասական, մեր կյանքը ամբողջությամբ կփոխվի, ամբողջությամբ, որովհետեւ մենք մտավախություն չենք ունենա շփվել մեր ընկերների, հարազատների հետ, որովհետև մենք վիրուսը հաղթահարած կլինենք, իմունիտետ ձեռք բերած կլինենք եւ հանգիստ կարող ենք շփվել բոլորի հետ, երեխան արփին մանկապարտեզ ուղարկել եւ այլն, առանց մտավախության, որ ինքը ուրիշին կվարակի եւ ինքն էլ կվարակվի։ Բայց այստեղ կա, թոմաթա շատ պարզ օրինակ է, չէ՞, ինչ լավ լուծում ավարակվենք, լավանանք եւ ամեն ինչ լավ կլինի։ Չնայած նրանց համար, ովքեր վարակվում եւ լավանում են, իրոք կյանքը փոխվում է։ Կյանքը փոխվում է, հարաբերություն վերադառնում են նախկին կյանքին։ Բայց այստեղ կա երկու խնդրեմ։ Առաջինը, հիմա էլ ոչ մեկ չի կարող երաշխավորել, որ մենք կոնկրետ մեր ընտանիքը բարեհաջող կավարտի, որովհետեւ անկանխատեսելի հիվանդություն է։ Եվ երկրորդ խնդիրը իմ հարազատներից քանի մարդ կվարակվի ինձնից եւ իմ հարազատներից քանեսին կկորցնեմ ես այս ընթացքում։ Սա է կորոնավիրուսի ամբողջ նենք բանաձևը, որովհետեւ եթե ես վարակվել լավացել եմ, դա հոյակապ է, որտեվ ես ձեռք եմ բերել առնվազն մի տարով իմունիտետ։ Շփվում եմ, վերադառնում եմ նախկին կյանքին, կարճ ասած։ Բայց եթե ես վարակվել եմ, երաշխիք չկա, որ ես չեմ մահանա, B երաշխիք չկա, որ իմ հարազատներից մեկը չի մահանա։ Սա է իրավիճակի ամբողջ բարդությունը։ Հիմա կրկին ուզում եմ անդրադառնալ մահացության թվերին։ Ինչ ունենք 2020 թվականի հունիսի 1-ի դրությամբ։ 2020 թվականի հունիսի 1-ի դրությամբ
մենք ունենք մի քանի 100-ով ավելի պակաս մահ, քան 2019 թվականի հունիսի 1-ի դրությամբ։ Սիրում եմ հայ ժողովրդին աշխատասեր։ Մի անգամ համաժողովում, համագումարում ելդաշինքի ասել էի, որ երկրի իրական փոփոխությունները պետք է դիտարկել այն տրամաբանությամբ, թե մարդիկ ժամը քանիսին են զարթնում, ու հիմա ուրախ եմ, որ Հայաստանում մարդիկ սկսել են շուտ զարթնել։ Լավ, վերադառնալով, անցած տարվա եւ այս տարվա մահացության թվերը տարբեր են, էականորեն ցածր է այս տարի մահացության թիվը, եւ դա ունի մի շատ հետաքրքիր պատճառ։ Առաջինը, օրինակ, անցած տարի քաղցկեղից հունիսի 1-ի դրությամբ մահացել է 2307 մարդ Հայաստանում, այս տարի 2213, համարյա 100 մարդով ավելի պակաս։ Ինչը տրամաբանական չի, որն է սրա բացատրությունը։ Սրա բացատրությունը հետևյալն է, որ պոտենցիալ այս տարվա առաջին 6 ամսվա մեջ քաղցկեղից մահացողների մի բավականին մեծ տոկոսը, պոտենցիալ մահացողների մեծ տոկոսը վարակվել է կորոնավիրուսով, եւ կորոնավիրուսը թույլ չի տվել, որ քաղցկեղը դառնա մահվան պատճառ, ինքն է դարձել մահվան պատճառ։ Եվ եթե այս վիճակագրությանը հավատանք, կստացվի, որովհետև այս մի վիճակագրությունը այսպիսի մեծ տատանումներ չի կարող տալ, մանավանդ քաղցկեղի պարագայում։ Կստացվի, որ օրինակ եթե կորոնավիրուսը չլիներ, կորոնավիրուսով հիվանդացած քաղցկեղակիրների մի մասը կմահանար քաղցկեղից մինչև 2020 թվականի հունիսի 1-ը։ Նույնն էլ տեսեք, շնչառական օրգանների հիվանդություններ, այստեղ ամենատարբեր հիվանդություններ կան շնչառական օրգանների։ Անցած տարի այդ հիվանդություններից մահացել է հունիսի 1-ի դրությամբ 1448 մարդ, այս տարի 1062 մարդ, մինչև հունիսի 1, այսինքն մոտավորապես 400 մարդով ավելի պակաս մարդ է մահացել շնչառական հիվանդություններից։ Ինչն է սրա պատճառը։ Պատճառը էլի նույնն է։ Այս հիվանդություններից մահացողների պոտենցիալ թիվը, որ անցյալ տարի, որ այս տարի մեծ հավանականությամբ կմահանար այս հիվանդություններից, կորոնավիրուսը թույլ չի տվել, որ այդ հիվանդությունից մահանա։ Ինքն է դարձել մահվան պատճառ։ Եվ ավելին 400-ով ավելի պակաս դեպք, դուք պատկերացնում եք 400-ով մոտավորապես ավելի պակաս դեպք։ Եվ ավելին, քանի որ այս հիվանդություն ունեցողների մի մասը կորոնավիրուսի պատճառով ավելի ինտենսիվ է բուժօգնություն ստացել, որտեղ անցած տարի այս հիվանդությունների մի մասը կարող է շատ ուշ դիմեր եւ այլն հայտնի պատճառներով։ Հիմա կորոնավիրուսի պատճառով, քանի որ ինքը ավելի շուտ է հոսպիտալացվել, մի մասը բուժվել է եւ կորոնավիրուսից, եւ այդ հիվանդության իր վիճակը ավելի լավացել է, այսինքն իր այդ հիվանդությունը, այդ շնչառական օրգանների հիվանդությունը, որ պիտի պոտենցիալ իր մահվան պատճառը դառնալ, կորոնավիրուսի պատճառով եւ շնորհիվ սկսել է բուժվել է, կամ վիճակը թեթևացել է, կամ մահաբերությունը երկարել է։ Մոտավորապես նույն վիճակն է էնդոկրին հիվանդությունների դեպքում։ Ավելի պակաս է վարակիչ եւ մակատբուծական հիվանդությունների պատճառով մահը, այլ հիվանդությունների պատճառով մահ։ Այսինքն, այս հունիսի 1-ի դրությամբ մենք կորոնավիրուսից եւ ընդհանրապես երկրում ոչ միայն մահացության
հունիսի 1-ի դրությամբ, խնդրում եմ, հիշում եք, չէ՞ պայմանը, մի նախադասությունը կտորը չենք կտրելու առանձին մեկնաբանենք։ Հունիսի 1-ի դրությամբ մենք մահացության շատ ավելի լավ ցուցանիշ ունենք, քան 2019 թվականին։ Հիմա մեր խնդիրը այս համատեքստում ո՞րն է, ինչու մահացության ավելի լավ ցուցանիշ ունենք, ասում եմ, իմիջիայլոց ասեմ, այդտեղ 1% որոշակի կա նաև այն որ լոկդաունի շրջանում մեքենաներ տեղաշարժեր քիչ են եղել, դժբախտ պատահարներ, վթարներ մի քիչ են եղել, դա որոշակի տոկոս է, բայց եկեք այդ տողը ընդհանրապես հանենք, որովհետև այդ տողը այս մեր վիճակագրության վրա էական որևէ ազդեցություն փիլիսոփայության վրա չի ունենա։ Հիմա հետևաբար այս ամեն ինչի համատեքստում մեր խնդրեմը ո՞րն է, որը մենք պետք է լուծենք։ Մենք ունենք ընդամենը մի խնդրեմ, ժողովուրդ ջան, ընդամենը մի խնդրեմ։ Մեր խնդրեմը հետևյալն է, որ կորոնավիրուսով հիվանդացած մեր բոլոր քաղաքացիներին կարողանանք պատշաճ բուժօգնություն ցույց տալ։ Այսինքն մեր երկրում կորոնավիրուսով հիվանդանան մարդիկ այնքան, ինչքան մեր հիվանդանոցներում ռեալ տեղ կա։ Էսա կորոնավիրուսի առանցքային խնդրեմը, որովհետև եթե օրինակ այն մյուս հիվանդությունները արձանագրվում, զարգանում են, ենթադրենք դեպքերի շատ ինչ-որ մեծ տոկոսում, իրանց տևողությունը տևում է մի տարի, և օրինակ քաղցկեղով առաջին հիվանդի սպասարկելուց մինչև երկրորդ հիվանդը սպասարկելը տևում է օրինակ 6 ամիս կամ մի տարի, այսինքն բժիշկը առաջինից երկրորդին անցնելու համար ունի մոտավորապես ենթադրենք 6 ամիս կամ մի տարի ժամանակ, կորոնավիրուսի պարագայում ժամկետը շատ կրճատվում է, դառնում է երբեմն մի շաբաթ, երբեմն 2 շաբաթ, մաքսիմում մի ամիս։ Եվ այն հիվանդները, այս մեր հազարավոր հիվանդները, որ պիտի բուժօգնության դիմեին մի տարվա ընթացքում, բուժօգնության դիմում մի ամսվա ընթացքում։ Հիմա խնդիրը ո՞րն է եւ մահացության կոնտեքստում է շատ կարեւոր, որովհետեւ երբ որ մեր հիվանդները ավելանան, պացիենտները այնքան բուժօգնության կարիք ունեցող, հիմա ես էլ եմ կորոնավիրուսով հիվանդ, բայց ես բուժօգնության կարիք մինչև այս պահը փառք Աստծո չունեմ, որ մեր կորոնավիրուսով հիվանդ բուժօգնության կարիք ունեցող մարդիկ լինեն այնքան, որ մեր հիվանդանոցներում տեղավորվեն, որովհետև եթե չտեղավորվեն, մեր մահացության թվերը աճելու են։ Մարդիկ մահանալու են կորոնավիրուսից, պատշաճ բուժօգնություն չստանալու պատճառով։ Սրա համար եւ հետեւաբար, սրա համար մենք մի ձև կա այդ խնդիրը լուծելու։ Պետք է մենք մեր կողմից ուրիշներին վարակելու հավանականությունը քչացնենք, մաքսիմալ քչացնենք։ Ընդ որում սա վերաբերվում է ոչ միայն ինձ նման մարդկանց, որոնք արդեն ախտորոշված են, այլ բոլորին, որովհետև այսօր երկրում 20,000, 25,000, հնարավոր է նույնիսկ 30,000 ասիմպտոմ դեպքեր կան։ Եվ հիմա ձեզնից դուք կարող է վարակված եք։ Եվ ձեր խնդիրը, ու շատ լավ է, դուք վարակված եք, դուք չգիտեք, այդ նշանակում է, որ դուք ասիմպտոմ է ձեր մոտ։ Այդ նշանակում է, որ դուք կլավանաք, եւ ձեր կյանքը դուք էլ չեք իմանա, չնայած որ ախտորոշվեք ասիմպտոմ լինի, դուք վստահ եք, որ վարակվել եք, լավացել եք, ձեր կյանքը լրիվ կփոխվի։ Դուք կդառնաք որևէ մտավախություն չեք ունենա, ոչ հարազատի, ոչ վարակելու, ոչ վարակվելու մտավախություն չեք ունենա, առնվազն մի տարի։ Հիմա բայց այս համատեքստում մեզնից յուրաքանչյուրի անելիքը մեկն է։ Մենք քչացնենք ուրիշների վարակելու հավանականությունը։
Հիմա ես օրինակ արդեն մի շաբաթ չեմ գնում կառավարություն, չեմ գնում աշխատանքի։ Ինչի համար։ Ոչ թե նրա համար, որ վատ եմ զգում, որ հիվանդ եմ։ Ես հիմա նույն ծանրաբեռնվածությամբ առնվազն պատրաստ եմ նույն ձևով հիմա աշխատում եմ եւ պատրաստ եմ նույն ձևով ամեն օր գնալ, նույն ռեժիմով, ընդհանրապես, բայց չեմ գնում ոչ թե նրա համար, որ լավ չեմ զգում կամ չեմ կարող աշխատունակությունս ընկել, այլ որ ուրիշներին չվարակեմ։ Ավելի ճիշտ երաշխավորեմ, որ ուրիշներին չեմ վարակելու։ Այն պահից, երբ որ ես հասկացել եմ, որ ես պոզիտիվ եմ։ Դրա համար ասենք հիմա այստեղ դռնից ներս մարդ ընդհանրապես չենք թողում, որ մտնի։ Որտեղ մենք մեր ընտանիքով, որպեսզի ուրիշներին չվարակենք։ Որովհետև ստեղ կոնտեքստը ինչ է։ Կոնտեքստը այն է, որովհետև ինչքան շատ է վարակվածների թիվը, այնքան ծանր եւ առանձնապես ծանր հիվանդների թիվը շատանում է եւ մահացությունների տոկոսը շատանում է, տոկոսը չի շատանում, թիվն է շատանում, որտեղ ընդհանուր մեր վիճակագրությունը ինչա ցույց տալիս, որ ծանր եւ առանձնապես ծանր վիճակի հայտնվում են, հասնում են պատշաճ ու բուժօգնության պարագայում, ես ուզում եմ շատ կարեւոր ընդգծել 5%-ը, իսկ մահացությունը 1-1.2%։ Բայց այստեղ հաջորդ կոնտեքստը հետևյալն է։ Եթե 10,000-ի 5%-ը 500 հոգի է եւ 10,000-ի 1%-ը կամ 1.2%-ը կամ 1.2%-ը 120 հոգի է, 100,000-ի 5%-ը 5,000 հոգի է, եւ հետեւաբար մեր առողջապահական համակարգը 5,000 հոգու ծանր վիճակում չի կարող սպասարկել։ Այդ դա միշտ այդպես է, ոչ թե այսօր այսպես։ Այսօր հլա ընդհակառակը մեր հզորությունները մեծացել են եւ շարունակում են մեծանալ։ Միշտ այսպես է եղել։ Հիմա եթե ծանր դեպքերը շատանան այնքան, որ հիվանդանոցներում տեղ չլինի, ստիպված են կլինելու վերադառնալ տոտալ լոկդաունի։ Կյանքը կանգնելու է իր բոլոր տնտեսական եւ սոցիալական հետևանքներով։ Եվ այսօր շատ երկրներ, այդ թվում Հայաստանը, գնացել է այդ ճանապարհով եւ լոկդաունի ընթացքում այո թվերը բոլորովին ուրիշ են եղել։ Բայց եթե լոկդաունի արդյունքում սա հաջորդ շերտն է, որը ես կուզեի, որ էլի շատ նուրբ, շատ ուշադիր լինեիք այս կետի նկատմամբ, այստեղ շատ կարևոր կոնտեքստ կա։ Լոկդաուն արեցինք, ընդհուպ մեր մոտ եկավ թվերը զրոյացավ։ Սա հարցի լուծում է։ Սա հարցի լուծում չի, սիրելի հայրենակիցներ։ Գիտեք ինչու, որովհետև աշխարհում եւ նույնիսկ զրոյով երկրում կորոնավիրուսը շարունակում է գոյություն ունենալ։ Եվ երբ որ տոտալ լոկդաունից հետո մենք սկսում ենք բացվել, միևնույնն է վարակը սկսում է նորից տարածվել։ Եվ եթե մենք այսինքն հավանականություն է առաջանում, որ մենք ելի կհայտնվենք նոր լոկդաուն հայտարարելու անհրաժեշտության եւ խնդրի առաջ։ Ինչն է խնդրեմ այս պարագայում։ Այս պարագայում խնդրեմն է, որ ունքը սարքելու տեղը մենք տալիս աչքնել ենք հանում։ Ինչու՞, որովհետեւ մի կողմից մենք կորոնավիրուսի հարցը չենք լուծում, մյուս կողմից մենք տնտեսական ու սոցիալական կոլապսի ենք ենթարկում երկիրը։ Եվ հետևաբար կորոնավիրուսի հետ կապված խնդրի լավագույն լուծումը ո՞րն է։
որ մաքսիմալ շատ մարդիկ ինձ նման, ես հույս ունեմ, որ մեր մոտ հիվանդությունը միջև վերջ ասիմպտոմ կլինի, ինձ նման ասիմպտոմ կամ շատ տանելի իրավիճակով վարակվեն եւ լավանան կամ այսպես ձևակերպեմ, մի քիչ երևի իմ ասածը սխալ է, եթե ստացվի այնպես, որ ասիմպտոմ վարակված եւ լավացած դեպքերը շատ լինեն, դա է հարցի լուծումը։ Հիմա մեր ընկալումը ո՞րն է այս հարցի լուծման։ Մեր ընկալումն է նա, մենք ես երեկ ասել եմ, այսօրվա վիճակով առողջապահական համակարգը ինչ ուզի, մենք պետքա տանք, որ մենք առողջապահական համակարգի հզորությունները մեծացնենք։ Բայց նախ առողջապահական համակարգի հզորությունների մեծացումը ժամանակ է տանում, երկրորդն էլ դա անսահմանափակ չի։ Էլի հիշում եք այն քաղցկեղով հիվանդների դեպքերը, այսինքն պոտենցիալ, երբ որ X քանակի, մենք օր ունենում ենք 500, 600, 700, 800 հիվանդ, պացիենտ ու իրանց հիշում եք 5%-ը ծանր կամ առանձնապես ծանր վիճակի առնում, այլ հիվանդանոցները չեն կարողանում այս դեպքերը սպասարկել։ Եվ պրոբլեմը առաջանում։ Եվ հիմա մեր խնդիրը մեծագույն խնդիրը հետևյալն է, այնպես անել, որ բուժման կարիք ունեցող մեր քաղաքացիների թիվը համապատասխանի մեր հիվանդանոցային կարողությունների թվին։ Եվ սա անել ոչ թե վարչահրամայական մեթոդով, որովհետև վարչահրամայական մեթոդն է սա, բոլորս տներում ամեն ինչ փակվում է եւ այլն։ Այդ պարագայում դուք աշխատանքի չեք գնում, աշխատավարձ չեք ստանում, գործարք չեք կարողանում անել, եկամուտ չեք ունենում, սա իր հերթին բերում է շղթայական ռեակցիաների, պետությունը հարկ չի կարողանում հավաքել, թոշակ չի կարողանում վճարել եւ այլն, սա բերում է պրոբլեմի, ոչ միայն կորոնավիրուսային, այլ տնտեսական պրոբլեմի։ Եվ հետևաբար իմ փիլիսոփայությունը եւ հայեցակարգը հետևյալն է, որ եթե այս մեծ խնդիրը, որս այս մի հատ մեծ բեռ որպես ծանրացել է մեր ուսերին, բաժանենք պայմանական ասած 3 միլիոն մասի, բաժանենք մեր 3 միլիոնի ուսերին, ամեն մեկի ուսերին դնենք մի հատ փուճուր բեռ, որը ինքը իրականում կարա տանի, չնայած էլի դիսկոմֆորտ է, ուսը մի քիչ կցավի, մի քիչ նենց ավելի լավ է առանց ավելորդ բեռի քայլելը, բաժանենք այդ բեռը իրար մեջ, եւ ամեն մեկս այդ բեռը թեթև կրելով, համեմատաբար թեթև, կարող է ընդ որում ծանր է, բայց ուրիշ բան է, այդ բեռը, թեկուզ այդ շատ ծանր բեռը կրում է կառավարությունը մենակ, ուրիշ բառը մենք բոլորով ենք այդ բեռը կրում, իրար հետ թեթև գնում ենք, շարունակում ենք առաջ։ Եվ հիմա մեր ամբողջ քաղաքականություն եւ տրամաբանությունը սա է, եւ այս խոսակցությունը ինչի ծագեց։ Երբ որ ես տեսնում եմ, որ կա հարցադրում, ասում են, հա ինչ ենք մենք դիմակ կրում, լավ ինչ ենք մենք սենց անում, լավ ինչ ենք մենք այդպես անում։ Ասենք օրինակ նույն հարցը, ինչու ենք դիմակ կրում ավտոմեքենայի մեջ նույն ընտանիքի անդամներով։ Հարցը թվում է թե տրամաբանական է, բայց դա ունի մի քանի շատ կոնկրետ պատասխան։ Առաջինը, որ ձեր տեսքով շատ պրիմիտիվ բան պիտի ասեմ, կողքիններից գոհությունը բարձրացնեք, որովհետև մարդը երբ որ տեսնում է աջ, տեսնում է դիմակով մարդը տեսնում է ձախ, տեսնում է դիմակով մարդ, իր այդ բանի
զգացողությունը, զգուշավորության զգացողությունը վերադառնում է, որովհետև կորոնավիրուսով մենք շատ դեպքերում վարակվում ենք ինչի համար, որ մոռանում ենք խնդրի մասին։ Որովհետև կյանքը առօրյա գործերով մենք 24 ժամ կորոնավիրուսի մասին չենք մտածում։ Եվ հետևաբար, երբ որ դուք մեքենայով երթևեկության մեջ դիմակներով եք, ուրիշների զգոնությունը բարձրացնում եք։ Երկրորդը, որ թույլ չտաք, որպեսզի նույն ընտանիքի անդամներ չհանդիսացող անձինք, օգտվելով նույն ընտանիքի անդամների իրավունքից, մեքենայի մեջ դիմակ չկրելու։ Իրանք դիմակ չկրեն եւ այդպիսով դառնան կորոնավիրուսի տարածման շատ կոնկրետ աղբյուր։ Այսինքն դուք ձեզ նշելով ուրիշին հնարավորություն չեն տալիս, որ ձեր ծխածածկույթի տակ գործի այլ տրամաբանության մեջ։ Սա երկրորդը։ Երրորդը, ի վերջո դուք ձեր մեքենան տանում եք, ինչ որ ժամանակը մեկ տանում եք սպասարկման, մեքենան լվանալու եւ այլն եւ այլն։ Դուք չգիտեք ով եւ ինչպես է լվանում։ Դուք վստահ չեք, որ երբ որ դուք ձեր գլուխը դնում եք ձեր մեքենայի ապակուն, մանավանդ երեխեքը սիրում են տենց բան անել։ Չնայած շատ մեծեր էլ կան, որ սիրում են։ Դնում եք ապակուն, դուք չգիտեք այդ ապակու վրա որել եք գնացել էր տեղ սպասարկման կետ, ավտոլվացման կետ, այդտեղ վիրուս թողնվել է, թե չէ։ Ու երբ որ դուք այդ ապակու շնչում եք, կամ էլ դուք մեքենայի մեջ եք լրիվ ընտանեկան վիճակում, կարող է բռնակին այդ վիրուս, հետո այդ բռնակին եք կպնում, հետո այդ ձեռքով կպնում եք ձեր եղբոր կամ քրոջ ձեռքին, հետո ինքը ձեռքը տանում է այսպես դեմքին եւ այլն, որտեղ ընտանեկան վիճակ է։ Հա կարող է այդքան զգոն լինի, որ անընդհատ ամեն հպումից հետո ձեռքերը ախտահանի։ Բայց այդ զգոնությունն էլ այդքան զգոնը լինի լավ է, բայց էս էլ մի ավելորդ երաշխիք է, որ վարակը չտարածվի։ Սա է այդ հարցի կոնկրետ պատասխանը։ Հետո բաց տարածքում ասում են, որ օրինակ բաց տարածքում ինչու ենք դիմակ կրում։ Սա պատասխանն էլ է շատ պարզ։ Նախ էլի, որ ձեր տեսքով ահազանգ դառնաք ուրիշների։ Մենք բոլորս իրար անընդհատ հուշ ենք, որովհետև կա, չէ, նախազգուշացնող նշաններ, փողոցում կա, չէ, արագության սահմանափակում, կտրուկ շրջադարձ, կարմիրով սենց ճանապարհային նշաններ կան։ Զգուշացեք, գետինը թաց է, կամ էլ ինչ զգուշացնող նշաններ կան, հիմա չեմ։ Մեր դիմակը առաջին հերթին ուրիշների համար զգուշացնող նշան է, որ ժողովուրդ երկրում համաճարակային իրավիճակ է հաստատված։ Սա առաջինը։ Երկրորդը, որ երբ որ օրինակ գնացինք, քայլեցինք եւ դիմացից կողքից եւ այլն ուրիշ մարդիկ են քայլում, չէ՞։ Եվ շատ ալնում, որ մարդիկ սենց անցնում ենք մայթը նեղանում, լայնանում եւ այլն։ Եվ այդ ընթացքում տեղի ունեցող այդ հաղորդակցությունը, շփումը դա եւս մեկ երաշխիք է, որ դուք ուրիշի չեք վարակի եւ ինքներդ էլ չեք վարակվի։ Էլ եմ ասում, ոչ թե 100%, այլ 95, բայց դա 95-ը շատ բարձր տոկոս է, շատ բարձր տոկոս։ Այսինքն պատկերացրեք, այդ նույն օրը 100 մարդ վարակվի, թե 5 մարդ վարակվի։ Այդ տարբերությունը այսքան է։ Հաջորդը, երբ որ դուք ձեր ծանոթին տեսնում եք եւ սկսում եք խոսել, ձեր մարմնի եւ մկանային հիշողությունը ձեզ այն առավել եւս հարազատի բարեկամի տեսնելու բերում է սոցիալական հեռավորության խախտման։ Դուք անդադ մետրով չեք, որ իրարից մի մետր հեռավորությունը պահեք։ Եվ դիմակը եւս մեկ նախ դիմակը հիշեցնում է ձեզ այդ խնդրի մասին, սոցիալական հեռավորությունը պահելու խնդրի մասին, ակնհայտ։ Դուք տեսնում եք, որ դիմացինը դիմակով է հիշում եք, որ այստեղ մենք
իրար տեսանք շատ ուրախացանք էմոցիոնալ, բայց մի րոպե, ստեղ բան կա, խնդիր կա, չեմ ասում, դիմակով երևի ծանոթները ավելի քիչ են ճանաչում իրար եւ ավելի քիչ են մոտենում եւ շփվում։ Եվ երրորդը, դուք կանգնացեք, ասենք օրինակ զբոսայգում կանգնացեք, մեկի մի մարդ կարող է պատահական ձեզ մոտենա մի բան հարցնի, կամ դուք նստած եք զբոսայգում, ձեզնից առաջ ինչ որ մեկը վարակվել է, ձեր ձեռքը կպել է ինչ որտեղ եւ այլն եւ այլն։ Դիմակը եւս մեկ երաշխիք է, որպեսզի ձեզ ապահովի վարակվելուց եւ երաշխիքա, որ դուք այդ նույն տեղում, եթե դիմակով եք, ես շակմա ձեր ձեռքին չեք կպնի եւ այլն, այդ նույն տեղում, եթե վարակված եք, ասենք օրինակ ասիմպտոմ վիճակա, վարակված եք այդ նույն տեղում վիրուս չեք թողի, որ ձեզնից հետո եկողը վարակվի այդ վիրուսով եւ էլի ասում եմ, անծանոթը մոտեցավ մի բան ասեց, հիմա ցավոք սրտի այդտեղ չեք ասում իրար, կամ ինքը դիմակով չեք ասում, մի հատ մի րոպե ես դիմակս դնեմ, դուք էլ դիմակ դրեք։ Եվ մեր այսօրվա վիճակագրությունը ցույց է տալիս, որ մենք բազմաթիվ այս իրավիճակներում վարակվելու բազմաթիվ դեպքեր ունենք։ Եվ այս կոմպլեքս միջոցառումներ, այս ամեն ինչը մանրամասն ես ասացի, էլի եմ ասում հարցի կորոնավիրուսի հետ կապված բոլոր շերտերը ձեզ համար բացահայտելու համար։ Ժողովուրդ ջան, ճիշտ չի լինի, եթե մենք նորից ստիպված լինենք գնալ լոկդաունի։ Որովհետև ասում եմ, եթե լոկդաունը արեցինք, տոտալ պահեցինք, դեպքերը հասցնենք զրոյականի, մենք էլի պետքա բացվենք, այդ վիրուսը նորից գալու է, կամ այդ լոկդաունի ընթացքում ինքը ասիմպտոմ ձևերով ինչ որ ձևով շարունակվելու է, ներկա է ալնելու, ինքը չի վերանալու։ Եվ մենք այդ նշանակումը պետք է փակվենք եւ ըստ էության փակվենք։ Մեր խնդիրն է ոչ թե փակվել, այլ գնալ բացվելու ճանապարհով։ Իսկ բացվելու ճանապարհը հետեւյալն է, մեզնից յուրաքանչյուրը այս բեռի իր բաժինը վերցնի եւ տանի։ Այո, նեղություններ կրելով։ Այո, հա, ինչ եմ բաց տարածքում, ինչ եմ դիմակ կրում։ Իմ ընտանիքի անդամների հետ մեքենայով տեղ եմ գնում։ Ինչ եմ դիմակ կրում։ Ընդհակառակը տներում էլ, եթե ունեք առիթ հնարավորություն կամ կասկածներ, կամ տարիքով մեծ մարդ կամ քրոնիկ հիվանդությունով մարդը տեղեր պետք է դիմակ կրեք։ Իր հետ շփվելու ընթացքում առնվազն, որպեսզի մենք կարողանանք այս շղթան, այս ծանրաբեռնվածությունը կարողանանք կոտրել։ Այսքանն է ըստ էության ուզում ասել։ Եվ ուզում էի ասել, եթե ամփոփեմ ինչն է խնդիրը, ոնց ամփոփեմ։ Ամփոփումը հետևյալն է, որ մենք իրականում մեր խնդիրը ոչ թե հիվանդությունները զրոյացնելն է կամ բացառելը, որ հիվանդություններ չլինեն, դա այնքան էլ adekvat նպատակ չի։ Մեր խնդիրն է, որ հիվանդությունները գրանցվեն մեր առողջապահական համակարգի կարողություններին համապատասխան, որովհետև անցած տարվա եւ այս տարվա առաջին 6 ամիսների վիճակագրությունը ցույց է տալիս, որ երբ որ մենք կարողանում ենք սպասարկել կորոնավիրուսով մեր հիվանդներին, մեր բոլոր հիվանդներին, մենք մահացության թվի, ընդհանուր թվի նվազում ենք ունենում։ Ընդհանուր թվի նվազում ենք ունենում։ Եվ երբ որ մենք այդ հիվանդությանը հնարավորություն չենք տալիս, որ ինքը գա մի կետի վրա կենտրոնանա այնքան, որ մի կետի վրա ասենց տասնյակ հազարներ հիվանդանան, ինքը մեր եւ տնտեսական եւ առողջապահական խնդիրների համար շատ ավելի համակարգերի համար շատ ավելի տանելի է դառնում եւ ի վերջո մենք հնարավորություն ենք ստանում ձեռք բերել
Իմունիտետ այդ հիվանդության նկատմամբ։ Էլի ասում եմ, հիմա իմ մտածածը հետևյալն է, որ եթե հաջողվի ես մեր ընտանիքը ասիմպտոմ միջև վերջ տանանք եւ մի պահի տեսնենք բացասական է, մենք առաջիկա 1 տարում վերադարձանք լիարժեք կյանքի։ Երեխեքը կարող են գնալ, արփին կարող է գնալ մանկապարտեզ, կարող ենք մեր հարազատների հետ շփվել, առանց մտավախության, իմանալով, որ մենք իրանց չենք վարակելու, մենք էլ չենք վարակվելու, ոչ իրանցից, ոչ ուրիշներից։ Բայց խնդիրն այն է, որ այս process-ը պետք է մենք պահենք մաքսիմալ կառավարելի։ Իսկ մաքսիմալ կառավարելի ձևը հետևյալն է, ամեն ինչ անել, որ չվարակել ուրիշներին։ Առաջնորդվել են կանխավարկածով, որ ես վարակված եմ ու ես պետք է ամեն ինչ անեմ, որ չվարակեմ ուրիշներին։ Էդ էլ ասեմ, այս իմացությունը, այս ամբողջ ասելիքը, ինքը սա այս ընթացքում նայում ենք, ուսումնասիրում ենք, կարդում ենք, վիճակագրությունն ենք ուսումնասիրում, սրանք հետևություններ են, որ մենք օրինակ 2 ամիս առաջ չենք կարող անել, որովհետև մեզ պետք էր հասկանալ, զգալ, շոշափել այդ հիվանդությունը սեփական ձեռքերով։ Որտև ուրիշը պատմում է, ամեն երկիր ունի իր առանձնահատկությունը, սկսած առողջապահական համակարգից, վերջացած բնակչության տարիքային շերտավորմամբ եւ այլն եւ այսպես առողջապահական բժիշկների պրոֆեսիոնալությունից եւ այլն եւ այսպես շարունակ։ Հիմա մենք այս պարամետրերով, շատ պարամետրերով արձանագրել ենք մեր կարողունակությունը եւ պետքա օգտվել կարողունակությունից եւ դրա համար պետքա ընդհանրապես մեծացնել կարգապահության եւ պատասխանատվության մակարդակը։ Եվ իհարկե դա կարելի է անել վարչական մեթոդներով։ Եվ ես չեմ բացառում, որ ցանկացած իմիջիալոց ասեմ, ցանկացած պահի, ասենք այսօր օրինակ կարող ենք որոշում կայացնենք այդպիսի։ Բայց մեկը դրա հետևանքները, հետաձգված հետևանքները ծանր են լինելու, ուրեմն բոլոր երկրների համար։ Այսօր մարդիկ կան թուղթուգրիչով նայում են այս երկիրը, նենց են մյուս երկիրը, նենց են 4 երկիրն, մի շտապեք ամփոփել արդյունքները, որտեղ քանի դեռ պատվաստանյութ չկա կորոնավիրուսի, վաղա արդյունքները ամփոփել, շատ վաղա արդյունքները ամփոփել, որտեղ մի տարի դեռ դեմներս կա։ Այսքանն էի ասում ձեզ, ուզում ասել ձեզ սիրելի հայրենակիցներ, հույս ունեմ ինքը տենց խութերով ասելիք է, հույս ունեմ տենց ասելիքս կարողացա ճիշտ ձևակերպել, հասցնել ձեզ ու խնդրում եմ սկզբից պայման էի առաջարկել, որ այս ասելիքը մի հատված առանձին վերցրած ինքը գոյություն չունի, ինքը պետք է նայել ամբողջության մեջ, այսինքն որևէ պարագայում մի նախադասություն այստեղից հանված, առանձին դրված, ես դրա հետ համաձայն չեմ։ Սա պետք է նայել ընդհանուր տրամաբանության մեջ եւ ուզում եմ, որ մենք իսկապես Հայաստանում հակահամաճարակային շարժում սկսվի։ Հիմա Հայաստանում պրո համաճարակային շարժումներ են սկսած։ Եկեք հակահամաճարակային շարժում սկսենք եւ էլի որն է բանաձևը այդ շարժումը սկսելու եւ հաղթական ավարտին հասնելու, էլի մեկն է, քայլ արա, կրիր դիմակ, փրկիր կյանքեր, ախտանի ձեռքերդ, ամեն օր դիմակ կրի եւ պահիր սոցիալական հեռավորություն, բոլոր դեպքերում պահիր սոցիալական հեռավորություն։ Այս բանաձևի ճշգրիտ կատարումը մեզ բերում է հաղթանակ, այդ հաղթանակը մեր ձեռքերում է։ Մեր ձեռքերում այդ հաղթանակը։ Եկեք վերցնենք կամ հիմա կողքներս, դիմացներս դրած, եկեք վերցնենք այդ հաղթանակը
եւ պինդ պահենք մեր ձեռքերում։ Ախր կարող ենք մենք, դուք կարող եք, բոլորովս կարող ենք։ Ես համոզված եմ դրանում։ Ես համոզված եմ դրանում։ Սիրում եմ ձեզ, հպարտանում եմ ձեզանով եւ խոնարհվում եմ բոլորիդ առաջ։ Լավ եղեք, ժողովուրդ ջան։